Դե արտասկետերով բնակարանը առաջի հարկում ենք, պատի հետևը երկրորդ հարևանն է, պետք է ստուգեմ այս բնակարանը, եկել պատի հետևի բնակարանը, ջերմատեսիլով հետևյալն է ֆիքսում, այստեղ տենց ինչ-որ լուրջ արտահոսքեր առայժմ կասկածներ չունեմ, հասկանանք ինչից է։ Դե ինչ իջել եմ նկուղ ու այս տերևիկին ջրի ստայակն է տրակ է, հեսա հասկանանք։ Սա անմիջական այն մի տան հայլային էս մի բաղանիքն է, արդեն դեմոնտաժ եմ արել պրիբորները, ներքին ցանցը ճնշում եմ տվել, ներքին ցանցը հերմետիկ է, այսինքն կասկածներն էլի կենտրոնական շենքը սնող մագիստրալի վրա է, ջերմատեսիլով ինքը այսպես արտահայտված է, հեսա անցնենք արդեն տեղորոշելուն, թե ստայակի որ հատվածն է տրակած։ Դե ինչ, ջուրը բացեցի, այսինքն ջերմատեսիլով ինքը արդեն ջերմաստիճանների անկումը ակնհայտ է, անցնեմ ակուստիկ լսումների։ Դե ինչ, ակուստիկ լսումներն են բերել ձեզ հատվածը, բացում եմ, տեսնեմ։ Դե ինչ, արտահոսքը հայտնաբերված է։ Ստայակն է։ Սիլումինի դետալը և իր հետևանքները։ Երեխոդն տրակ է։ Այս էլ մեր մեղավորը։ Սիլումինի դետալ։